Կիրակի Իջևանի Սուրբ Ներսես Շնորհալի եկեղեցում պատարագին ներկա էին Տավուշի տարբեր զորամասերում ծառայող զինվորներ եւ նրանց հրամանատարները։ Պատարագից հետո ապրիլի 1-ից 5-ը Արցախում նահատակված զինվորների, կամավորների եւ խաղաղ բնակիչների հոգիների հանգստության համար աղոթք հնչեց։ Տավուշի մարզի Դիլիջան քաղաքից էր նաեւ զոհված զինծառայողներից շարքային Վլադիմիր Ալիխանյանը։ Տեր Հիսուսն ասում է, որ ամբողջ աշխարհի ոսկին արծաթը հարստությունները չեն կարող արժենալ ավելին, քան մարդու հոգին։ Մարդու հոգին մեկ մարդ ավելի թանկ է, քան ամբողջ աշխարհի հարստությունը։ Խնդրենք, որ Աստված ողորմություն անի, պահպանի մեր ժողովրդին եւ խաղաղություն շնորհի, որպեսզի այս հարցը վերջնականապես արմատապես լուծվի։ Տավուշի բնակավայրերի ուղղությամբ հակառակորդը երբեմն օրեր շարունակ է կրակում։ Արցախում վերսկսված ռազմական գործողությունների առաջին իսկ պահին զինվորները գիտեին, որ այստեղ նույնքան զգոն է պետք լինել, որքան Արցախի խրամատներում։ Միշտ ասած մենք ամեն վարկյան պատրաստ էինք դուրս գալ առաջնայինքից եւ հակաարված տալ մեր ճշտամուն, բայց փառք Աստծո մեր կողմերում ոչ մի վտանգավոր բան տեղի չունեցավ։ Տավուշի թեմի առաջնորդ Բաքրատ Սրբազանն իր խոսքում նշեց, որ այս օրերին անկախ գտնվելու վայրից բոլոր հայերի սրտում եւ մտքում մայր հայրենիքն էր, մեր սահմաններն ու հայ զինվորը։ Վշտի, կորստի, ցավի հետ միասին, ափսոսանքի հետ միասին, նաեւ մեր սրտերի մեջ վհատությունը չէր, հուսահատությունը չէր, այլ անընդհատ առաջ նայելու արյամբ գնված ահտանակի զգացումը ապրելու մեծ ցանկություն։ Աստղիկ Հակոբյան, եկեղեցական կյանք։